Չեն ողջույն արգելետևորդներ, այսօր 60-ով մի հիանալի բիսկվիտ ենք պատրաստելու, նաև կիրառելու եմ ջեմ, արագացնեն գործի։ Արագ ներկայացնեմ ինչ է անհրաժեշտ, ալյուր մոտ 300 գրամ, ըստակ չափը բաժինները կգրեմ, 4 ձու է անհրաժեշտ լինելու, այսօրվա համար, հուսայող մոտ 3-4 ճաշի գտալ 100 ml ընդհանուր չափով, 60 է անհրաժեշտ լինելու, 60-ի հիման վրա ենք պատրաստելու բիսկվիտը, շաքարը վազիարկե, սոդա, 1 թեյի գտալ, իարկե վանիլին, եւ ինչպես արդեն նշեցի, որպես միջուկ կիրառելու եմ ծիրանի ջեմը։ Առաջնահերթ ձուն կլցնենք պատրաստող թասի մեջ եւ կհարենք մի թեթև, կավելացնենք շաքարավազը եւ կշարունակենք այս ամենը հարելը մոտ 2-3 րոպեի չափով։ Այնուհետեւ ավելացնում ենք 60-ը, բուսայուղը, վանիլինը իհարկե, շարունակում ենք լավ հարելը մոտ 1 րոպեի չափով, որպեսզի բոլոր բաղադրիչները միախառնվեն։ Եվ այս բոլոր գործողությունները անելուց հետո սոդան կավելացնենք, իսկ ալյուրը կանցկացնենք մաղով։ Ես ամբողջը չեմ վերցնում, մոտ 30-40 գրամը կվերցնենք հետ, մնացածը մաղելով կավելացնենք ընդհանուր զանգվածին։ Այսպես հարիչով մի փոքր կխառնենք եւ կշարնակենք հարելը, ստանալու ենք համասեր, ջրիկ մի խմոր։ Այսպիսի խմոր ենք արդյունքում ստանում, ոչ շատ թանձր, ոչ շատ ջրիկ, սակայն ընդհանուր առմամբ բավականաչափ ջրիկոտ։ Տեսեք, այսպես պետք է ծորակը թալի վրայից, ջեռոցը ինձ մոտ արդեն նախորոք տաքացված է, իսկ խմորը ես կլցնեմ յուղաթղթի վրա, ջեռոցի համար նախատեսված տապակի վրա միանգամից, կտարածեմ գթալով, այնուհետև այսպես աջ ու ձախ կանեմ մի փոքր, որպեսզի խմորը լավ տարածվի, եւ տեղափոխում եմ ջեռոց, ինչպես նկատեցիք, մեջտեղի հատված 15-ից 20 րոպե նախորոք 200 աստիճան տաքացված ջեռոց։ Բիսկվիտի պատրաստ լինելը ստուգում ենք ինչպես միշտ չոփիկով, ես տեսնում եմ, որ չոր է դուրս գալիս չոփիկը, դա նշանակում է, որ բիսկվիտը ամբողջությամբ պատրաստ է, թողնում ենք 2-3 րոպե հովանա, որից հետո շրջում ենք, այսպես հեռացնում ենք յուղաթուղթը միանգամից, այսպես մյուս կողմից հեռացնում ենք, և բաժանում ենք բիսկվիտը 2 հավասար մասի։ Ես հիմա կցուցադրեմ ներսից, տեսեք ինչ հրաշալի փափլի կնտիր, անչափ համեղ բիսկվիտ ենք ստացել, փորձեք անպայման այս բաղադրատոմսով։ Մյուս կտորի վրա ներքևի հատվածից, ինչպես նկատում եք, ներքևի հատվածը վերև եմ հանել, քսում ենք միջուկը։ Ըստ ցանկության կարող եք ծիրանի ջեմին ավելացնել նաև կիտրոնի հյութ։ Ամբողջությամբ քսելուց հետո դնում ենք մյուս կտորը հավասարաչափ, այսպես։ Մի լավ շաքարի փոշի ենք ավելացնում վրայից, կտրատում ենք և վայելում ենք։ Այս հիանալի փափլի կանչապ համեղ 60-ով բիսկվիտը, որը ցանկացած միջուկով կարող է լինել, արդեն պատրաստ է, դուք էլ փորձեք, գրեք ձեր կարծիքները մեկնաբանություններում, ըստ ցանկության բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք շուտով կհանդիպենք. Առայժմ.